Այսօր TV. Ողջ ճշմարտությունը Հայաստանի մասին։ Վահրամ Աթանեսյան. Սա է լևոնականությունը։ Վահրամ Աթանեսյանն իր Facebook-յան էջում գրել է. Ինչ որ մեկը հարց է տվել, ով կբացատրի, թե ինչ է լևոնականությունը։ Հակի համակիրներն էլ սկսել են քաղաքագիտական փիլիսոփայական բացատրություններ տալ, ինչտեղ պետք է հակիրճ պատասխանել։ Հայաստանի համար անընդունելի է միջազգային կամ միջպետական որևէ փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղը նշված կլինի որպես Ադրբեջանի մաս։ Բացառել Լաչինի շրջանի վերադարձը Ադրբեջանին։ Պահպանել Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը։ Բանակցություններում հասնել Լեռնային Ղարաբաղի համար ընդունելի կարգավիճակի։ Սրանք գրավոր, իրավական ուժ ունեցող փաստաթղթերով տրված և լիովին կատարված խոստումներ են։ Սա է լևոնականությունը։ Իսկ թե ինչ է մնացյալականությունը, որևէ առարկայական վկայություն չկա, եթե չընդունենք, որ 2020 թվականի նոյեմբերի 11-ինը հավաքական մնացյալականության կամ լևոնականության դեմ հավաքական մնացյալականության մարտնչող իդիոտիզմի հետևանքն է։ Տեսանյութը պատրաստված է Արհեստական Բանականության հայերեն լեզվի սինթեզի կիրառմամբ։ Բաժանորդագրվեք Այսօր TV ալիքին։